Բարև ձեզ։ Ես Ալման Նարոյանն եմ և այսօր ես ձեզ կներկայացնեմ Աթաբեկ Խնկոյանի «Ճպուռն ու մրջյունը»։ Թլի վրի մի ճպուռ, ողջ ամառը շուռումուռ, երգեց, ճռաց, ճռճռաց, մին էլ արած ձմեռը, փռեց իրա թևերը, բացեց գորգը սպիտակ, դաշտերն առավ ձյունի տակ, անցան պայծառ օրերը, էլ ո՞րն ասեմ, էլ ո՞րը, երբ ամեն մի թփի տակ թե սեղան կար, թե օթյակ։ Եկան օրեր ցրտաշունչ, ճպուռն ընկավ լուռ ու մունջ, քաղցած փորին էլ ի՞նչ երգ, զնգռ-զնգռ տարավ ոտք ու ձեռք, զնգռ-զնգռ դողալով, ծանր-ծանր սողալով, նա մրջյունին ասում է. «Գլխիդ մատաղ սանամեր, մի ճար արա շունչ առնեմ, ցրտից, սովից չմեռնեմ, կերակրի տաքացրու, մինչև գարուն ապրեցրու»։ «Ի՞նչ խաբար է, սանիկս, զարմանում եմ, ջանիկս, չաշխատեցիր ամառը, ասա, ի՞նչն էր պատճառը»։ Էդպես բանի, սանամեր, էլ ժամանակ ո՞վ ուներ, էն խոտերում բուրավետ, երգում էինք մերոնց հետ։ Ուրեմն դու։ Այո, ես, ողջ ամառը դեն ու դես երգում էի մշտապես։ Երգում էիր, շատ բարի, այժմ էլ բռնի վերվերի քամին, ծափ տա, դու պարի։